Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք մեր աշխատանքը Պոլիտիկայում YouTube-յան ալիքի եթերում, այսօր շաբաթվա վերջին աշխատանքային օրն է, մենք ձեզ ենք ներկայացնելու օրվա մամուլի կարևորագույն հրապարակումներ եւ այսպես հրապարակ օրաթերթը գրում է. Ինչպես սպասելի էր, ԿՊ-ում ներկուսակցական հետընտրական բազարներ են սկսվել, թիմում դժգոհությունը մեծ է նախընտրական ցուցակի ձևավորման համար անցկացված ներկուսակցական ընտրություններից։ Այժմ դժգոհությունները բողոքարկման դիմումների տեսքով ներկայացնում են շարքային կուսակցականները։ Գործող падգամավորները եւ մյուսները մտադիր են հարցը քննարկել անձամբ Փաշինյանի հետ։ Մեզ ասացին, որ բողոքարկման դիմումներ են ներկայացվել շարքային կուսակիցներից ոմանց կողմից արգելված քարոզչության հետ կապված, ինչպես նաև կուսակիցներից որոշների դեմ հակաքարոզչություն իրականացնելու հետ կապված։ Պարզեցինք, որ Վայոց ձորի պատվիրակներից մեկն է բողոքարկման դիմում ներկայացրել իր գործընկեր պատվիրակի դեմ, որ իր կարծիքով падգամավոր Տրթած Սարգսյանի դեմ նախընտրական շրջանում հակաքարոզչություն է իրականացրել։ Հրապարակ օրաթերթը գրում է. Թոշակները 10,000 դրամով բարձրացնելու Նիկոլ Փաշինյանի անսպասելի աչքալուսանքը խուճապ է առաջացրել ԿՊ-ում։ Մի քանի օր է կուլիսներում քննարկում են, թե ուրեմն վիճակն այնքան վատ է, որ Փաշինյանը որոշել է ինքն իր դեմ գնալ եւ շաբաթներ առաջ իր ասածը հերքել։ Գնալ մի քայլի, որի անհրաժեշտությունը չէր տեսնում այն ժամանակ։ Չնայած կուսակցական փակ հավաքների ժամանակ Փաշինյանը ԿՊ-ականներին դուխ է տալիս, որ 60+-ի համար ենք պայքարում, բայց ԿՊ-ում բոլորը հասկացել են, որ եթե Փաշինյանի խփած տոկոսներն իրականությանը մի քիչ մոտ լինեին, ինքն իրեն այսօր ծաղրի առարկա չէր դարձնի։ Ինքը զինքը հասկանալով, որ մի ամիս առաջվա իր ասածների դեմ է գնում։ Իդեպ ԿՊ-ում չեն բացառում, որ եթե իրավիճակը նման քայլերով չփոխվի, հօգուտ իրենց մի վերջին վարիանտ ուժային մեթոդներով խաղից դուրս կանեն որոշ ընդդիմադիրների, չնայած այստեղ էլ նոր վտանգներ կարող են ծագել։ Իրականում բավական adekvat են ԿՊ-ականները, եթե այս մտահոգությունները ունեն, այո, 50+, չեմ ասում անգամ 60, 50+% աջակցություն ունեցող իշխանությունը նման քայլերի չէր գնա մի քանի հազար արցախցիներին քվեարկելու իրավունքից զրկելու ճանապարհով, որովհետև 50+% ունեցողին մի քանի հազար ձայն այս կողմ կամ այն կողմ չէր խանգարելու։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Օրաթերթին հայտնի է դարձել, թե ում ցուցմունքի հիման վրա է ձերբակալվել ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության պետի առաջին տեղակալ Հովհաննես Թամամյանը։ Մասնավորապես օրաթերթի բացառիկ տեղեկությունների համաձայն Թամամյանի դեմ ցուցմունք է տվել առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի Եղեգնաձորի շտաբի պետ Էդուարդ Ասատրյանը։ Թամամյանը քննչականում որևէ բան չի խոսել, միակ բանը, որ ասել է, մեղադրանքը չի ընդունում։ Սա եւս մեկ ապացույց կամ հակափաստարկ այն պնդումների, որ Տեր-Պետրոսյանն ու Նիկոլ Փաշինյանը անհաշտ թշնամիներ են, որ Հայ ազգային կոնգրեսը ԿՊ-ի հիմնական գաղափարական հակառակորդներից մեկն է, բոլոր պարագաներում մենք տեսնում ենք Հայ ազգային կոնգրեսի շատ անդամներ, այդ թվում նաև Լևոն Տեր-Պետրոսյանի մամուլի խոսնակը բարձր պաշտոններ են զբաղեցնում, դեսպանների պաշտոններ են զբաղեցնում, կառավարությունում դիրքեր ունեն, քաղաքային իշխանության մեջ դիրքեր ունեն, այնպես որ սա ինչ որ բեմականացում է կամ առնվազն փորձ է գոնե հրապարակային չասոցացվելու, բայց թիմերի առումով գրեթե նույնական թիմերն ունեն։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Առողջապահության փոխնախարար Լենան Անուշյանը, որ համացանցում հրապարակել էր ռիլ անդրադառնալով առողջապահության համընդհանուր ապահովագրության թեմային, դժգոհություն է առաջացրել թե մասնագիտական շրջանակներում, թե հենց նախարարությունում։ Օրաթերթի բացառիկ տեղեկություններով տեսանյութում փոխնախարարի անբռնազբոս ծիծաղն ու ձևակերպումները մի շարք բժիշկների կողմից ընկալվել են նաև որպես ծաղրական վերաբերմունք համակարգի խնդիրների նկատմամբ։ Աղբյուրները պնդում են, որ հրապարակումից հետո առողջապահության համայնքում քննադատական արձագանքներ են հնչել, ինչի հետևանքով ռիլը կարճ ժամանակ անց հեռացվել է։ Իհարկե, մենք ունենք տեսանյութը։ Նախարարությունից օրաթերթին փոխանցում են, որ ստեղծված իրավիճակը նաև ներքին քննարկման առիթ է դարձել։ Մեր աղբյուրների պնդմամբ առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը դժգոհել է հրապարակումից եւ հենց նախարարի մակարդակով է հորդորել հեռացնել տեսանյութը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Օրաթերթի տեղեկություններով ԱԺ падգամավոր հանրային գործիչ Անի Սամսոնյանին ամիսներ շարունակ մի տղամարդ է հետապնդել, պոռնոգրաֆիկ նյութեր ուղարկել, գիշերները զանգել եւ բացահայտ սպառնալիքներ հնչեցրել նրա հասցեին։ Օրաթերթին հայտնի դարձավ, որ
Փաստերը արդեն հասել են գլխավոր դատախազություն եւ կարող են վերաճել միջազգային իրավական հանցագործությամբ համագործակցություն պահանջող քրեական վարույթի։ Օրաթերթը տեղեկացավ, որ դեռ 1 ամիս առաջ Անի Սամսոնյանը հաղորդում է ներկայացրել գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանին, նշելով, որ 2025 թվականի հուլիսից ի վեր ենթադրաբար ենթարկվում է համակարգված հետապնդման Աղջնակ Թովմասյան անունով անձի կողմից։ Դիմումատուի փոխանցմամբ նույն անձը ներկայանում է տարբեր անուններով Վաղինակ, Վաղո Թովմասյան, Վահե Ավետիսյան, Վաղո Վահե, ըստ Սամսոնյանի իրեն հասանելի տեղեկություններով տվյալ անձը հանդիսանում է Նիդերլանդների թագավորության քաղաքացի։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. օրաթերթի բացառիկ տեղեկություններով պարզվել է, որ 2025 թվականին Հայաստանի Հանրային հեռուստաընկերություն ՓԲ գործադիր տնօրեն Հովհաննես Մովսեսյանը պայմանագիր է կնքել հայր եւ որդի Երեմյաններ ՍՊ-ի գլխավոր տնօրեն Դավիթ Երեմյանի հետ եթերի ցուցադրման ապահովման ծառայության համար։ Պայմանագրի արժեքը 2.148.000 դրամ։ Բայց այստեղ խնդիրը միայն գումարը չէ, այլ տրամաբանությունը։ Դավիթ Երեմյանի ընկերությունը հանրության հայտնի է որպես սննդի մատակարար եւ ռեստորանային ցանցի սպասարկման կազմակերպություն։ Հանրային եթերի ապահովումը երբ դարձավ ռեստորանային ծառայություն։ Հանրային հեռուստաընկերությունը եթեր է հեռարձակում, թե սնունդ է մատուցում։ Եթե խոսքը տեխնիկական հեռարձակման մասին է, հանրային ունի սեփական տեխնիկական ռեսուրս, բյուջե, աշխատակազմ։ Եթե խոսքը միջոցառման կազմակերպման մասին է, ինչու է ձևակերպումը եթերի ցուցադրման ապահովում։ Իսկ եթե սա պարզապես հերթական ձևական ծառայությունն է գեղեցիկ անվան տակ, ապա հանրությունը լիարժեք իրավունք ունի իմանալու, ինչի համար է վճարվել պետական բյուջեից ավելի քան 2 միլիոն դրամ։ Այսօր հայտնի դարձավ, որ Աննա Հակոբյանն ու Նիկոլ Փաշինյանը բաժանվել են, այսինքն օրեր առաջ արված հայտարարությունը մարդիկ սխալ չէին հասկացել։ Աննա Հակոբյանը գրել է. «Իմ եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանի ամուսնությունն ավարտվել է։ Ես նշել էի քաղաքացիական ամուսնություն, որովհետեւ այլ ամուսնություն չունենք։ Այսօր ես լքում եմ կառավարական ամառանոցը»։ Աննա Հակոբյանը սրտաճմլիկ տեսանյութ էր հրապարակել, որտեղ ցույց էր տալիս, որ ինչ ունի չունի թողնում է կառավարությանը, ոսկեղենը, հագուստները անգամ, ճամպրուկները կապել էր, գնում է վարձով ապրելու, փող էլ չունի, հույս ունի, որ Իմ քայլը հիմնադրամի տնօրեն կշարունակի աշխատել, որ փող ստանալ եւ հույս ունի, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը իր նկատմամբ քրեական հետապնդում չի սկսի։ Այստեղ կարող է լինել երկու վարկած, դա այսօր է հայտարարություն եղել, շատ բան դեռ հայտնի չէ։ Առաջինը, նախ բոլորին հայտնի է, որ Աննա Հակոբյանի վարկանիշը խայտառակ ցածր է, Աննա Հակոբյանի հակավարկանիշը խայտառակ բարձր է, այսինքն մարդիկ բառից բուն իմաստով կնոջ է վերաբերում, ներողություն եմ խնդրում ես արտահայտությունում, բայց իրականությունն է սա։ Զզվում են Աննա Հակոբյանից, ավելի շատ են զզվում, քան Նիկոլ Փաշինյանից, եւ առաջին սցենարով կարող է լինել այսպես, որ հասկանալով, որ իր ներկայությունը Փաշինյանի կողքին հավելյալ ձայներ է խլում քաղաքացիական պայմանագրի չեղած ձայներից, հիմա այս սերիալային ներկայացումը կխաղան, իբրև բաժանվում են, իբրև Նիկոլ Փաշինյանը նավսը տնից հանել է, արդեն լավ է լինելու։ Ժողովուրդ ջան, այս տրամաբանության մեջ եւ քանի որ նավսը տնից հանել են, արդեն գործերը աճ է գնալու, ժողովուրդը կսկսի շատ քվեարկել Նիկոլ Փաշինյանին եւ Նիկոլ Փաշինյանը իշխանություն պահպանման հավանականությունը կմեծացնի։ Ըստ այս սցենարի ասում են, կան խոսակցություններ, որ չի բացառվում Աննա Հակոբյանը, քանի որ այս նավսը տնից հանելու օպերացիան հաջող իրականացվել է, այդ սցենարի պարագայում եւ Փաշինյանը ենթադրաբար կարողացել է վերընտրվել, Աննա Հակոբյանը կդառնա փոխվարչապետ եւ արդեն քաղաքական պաշտոն կունենա կառավարությունում, ինքն էլ Նիկոլից պակաս չի լինի, արդեն փոխվարչապետական լիազորություններ կիրականացնի։ Սա սցենար է, որ քննարկում են, որում դու գիտեք, մեր եթերում Հովիկ Աղազարյանը մի անգամ շատ բացահայտ ասեց, որ այո, Աննա Հակոբյանը ունի հավակնություններ փոխվարչապետ դառնալու։ Երկրորդ սցենարը, որի վերաբերյալ եւս լուրեր են շրջանառվում, որի վերաբերյալ նաեւ հրապարակ օրաթերթը ամիսներ առաջ հոդված էր հրապարակել, դրա վերաբերյալ Նիկոլ Փաշինյանը դատական հայց է ներկայացրել մեր գործընկերոջ նկատմամբ, այն է, որ Նիկոլ Փաշինյանը ունի սիրուհիներ եւ այդ սիրուհիների հանգամանքը այնքան է անտանելի դարձել Աննա Հակոբյանի համար, որ նա որոշել է վրեժ լուծել Նիկոլ Փաշինյանից։ Դե ովքեր են, եթե կան սիրուհիներ, Նիկոլ Փաշինյանի սիրուհիները, նրանցից մեկի մասին ակնարկել էր հրապարակ օրաթերթը, նախկին մամուլի խոսնակի մասին էր կարծեմ խոսք գնում, չեմ կարող ասել որ մեկի, ինքս չեմ հասցրել այդ process-ում մոմ պահել, տեղյակ չեմ, եւ
այլ անուններ են շրջանառվում, ես կոռեկտ չեմ համարում այդ անունները հնչեցնել։ Մի խոսքով, այս երկու սցենարն է, կամ Աննա Հակոբյանի վարկանիշի խայտառակ լինելու պատճառով որոշել են նավթը Նիկոլի վրայից հանել, կամ Նիկոլ Փաշինյանը այնքան է զզվացրել արդեն կնոջը, որ Աննա Հակոբյանը որոշել է վրեժ լուծել նախընտրական այս փուլում, ուղղակի ցույց տալ, որ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն անվստահելի կառավարիչ է, ոչ միայն դավաճանել է Հայաստանին ու Արցախին, այլ դավաճանել է նաև սեփական կնոջը, թեկուզ եւ քաղաքացիական կնոջը։ Ինչևէ, այս օրերին կարծում եմ դեռ հրապարակումներ կլինեն, բացահայտումներ կլինեն, սրանք սցենարներ էին, հիպոթետիկ, ոչ այս պահին փաստարկված, բայց կարող են լինել, այնպես որ սպասենք իրադարձությունների զարգացմանը եւ ինքներս էլ կհասկանանք, թե ինչ նոր սերիալ է նկարում քաղաքացիական պայմանագիրը Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հայ ժողովրդի գլխին։ Եթե սերիալ լինի, սա արդեն նմանվում է թուրքական սերիալի։ Մենք ժամանակին ընկերներով ենթադրում էինք, որ երբ որ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը այս վիճակի լինի, կհայտարարեն, որ Աննա Հակոբյանը հղի է, փաստորեն իրանք ուրիշ ճանապարհ, եթե հաստատվի առաջին սցենարը, ուրիշ ճանապարհով են գնում։ Այսօր այսքանն ենք նախատեսել օրվա մամուլի հրապարակումներից, կհանդիպենք եկող շաբաթ։ Հետևիր սրտիդ ձայնին, այն քեզ ուզում է տանել անհայտ հեռուներ, վայելիր աշխարհի չքնաղ քաղաքներն ու արևոտ լողափերը նոր զգացողություններով, նոր համերով։ 2026-ը թող լինի հույսերի, մոտիվացիայի, նպատակների իրագործման տարի։ Եվ հիշեք, ամեն ինչ սկսվում է մեկ որոշումից։ Նոր տարին գալիս է նոր հնարավորություններով ու արկածներով։ Քո հաջորդ արկածը մեկ թռիչքի հեռավորության վրա է։ Travel with M 095 89 20 48